Շնորհակալություն, մեկ անգամ էլ շնորհավոր Սուրեն Գրիգորյանի ծնունդը, Միքայել ջան կներես ազգանունը քիչացներ։ Հա, պարոն Խաչատրյանը ինձ հրավիրում էր 105 մանկապարտեզի բացմանը, բայց Տիգրան Ավինյանը ունի իր ռիլ մեյքերներին, ովքեր խորհուրդ կտան մի հատ ռիսկ մենեջմենթ կառավարողներ ունենան, գնում են 105 մանկապարտեզը նկարում են, վախից վախենում են պատերին գնան կպնեն, դրանից հետո ես էլ եմ գնացել, եթե համարձակություն կունենա ինչ-որ մեկը, ամբողջ այս քպայական հավաքականից, թող գան, հենց այսօր տանեմ ցույց տամ պատերը ոնց է քանդվում։ Տանեմ ցույց տամ, որ այդ մարդկանց տարա ցույց տվեցի, որ պատերը, այգու պատերը քանդվում է, ճեղք է տրված, որի համար էլ որոշ մարդիկ գնացին վրես գրեցին ու 5 տարվա մեղադրանք առաջադրեցին ստորացնելու համար, այդ քանդված վիճակը պահպանվում է։ Մի հատ գնացեք այդ այգու վիճակը նայեք, այդտեղ խաղահրապարակ եք մի հատ կառուցել, դուք լուրջ եք ասում, չէ լուրջ եք ասում, այդ ձեր վիդեոներ նկարողներին բացատրեք, որ մի հատ ռիսկերը գնահատեն, որ մի բան անում եք, հետևից գնալու են, դրան գնահատական են տալու։ Հələ մի հատ գնացեք 95 մանկապարտեզի բակը նայեք, լաց կլինեք ուղղակի, կամ մեջը նայեք, լվացրաններն այսքան էիք սարքել։ Չեմ խոսել, զանգի ասել եմ, որ ժողովուրդ այդ հարցը լուծեք, նույնը 105 մանկապարտեզին։ Հիմի Պապ Թագավորի փողոցի վերաբերյալ չեմ ուզենա, որ հերթական անասնագողությունը նկատեմ ստեղ։ Դա քաղաքական տերմին է։ Ու դրա պատասխանը այսօր չենք ստանալու, կստանանք մոտական նիստերին, կտեսնեք անասնագողություն եղավ, ինչ-որ գործարքի արդյունքում եղավ, թե չէ։ Ամիսներով ԿՊ-ն դեմ էր, մեկ էլ պատահական կողմ չզեկուցվողով, լուրջ եք ասում, ուտե ոչ մի առևտուր չի եղել, պրոստը ուզում հասկանամ էլի ձեզ, երբ որ խոսում եք կանաչապատ Երևանից, բերել եք ու բեռնաթափման մասին, երեք մամուլում եմ տեսել, Մալիբուի այգու հետնամասում, Արամի բյուզանտ այդ խաչմերուկի հատվածում նոր 14-16 հարգանի շինթույլտվություն եք տալիս։ Դրա փոխարեն կարող եք սեփականատիրոջը առաջարկել, ասել մեկ այլ տեղ քեզ կտամ ավելի լավ հող կամ չգիտեմ ինչ, այդ տարածքը կանաչ գոտի ստեղծեիք։ Կենտրոնի վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն չդնեիք։ Մի հատ ավտոկայանատեղի մտածեիք կառուցեիք, դուք լուրջ եք ասում։ Այսօր խոսում են տրանսպորտի բարեփոխումից։ Էդ էլ եք դուք լուրջ խոսում ժողովուրդ։ Ծուխից են խոսում, հատ հելեք ձեր հայգերները նայեք, եսին որ թվականից այդ հայգերները կա, որ ոչ մի բարոյական նորմի մեջ իրանք շահագործման ենթակա չէին, ուղղակի չէին, ոչ մի ձևով չէին։ Ասում է գազել չկա, բայց գազելներն ինչ է, թաուլ գազելն ինչ է, որ քաղաքում ֆռնում է։ Այդ նույն բանն է, ոնց որ ասեք Mercedes 600 էլ չկա հիմի, բնականաբար հիմի այս կլասն է դուս եկե, փոխվել է, տայները գնում է գազելն է, սկզբից ուրիշ գազել էր, հետո ուրիշ գազել է դառնում, պարչի որ փոխվում է, գազելը մնում է գազել, ինչ հեքիաթներ եք պատմում։ Խոսում են կանգառասրահներից, Երևան քաղաքի զարգացման ծրագիրը դեռ 23 թվականին, որ բերում էին ներկայացնեն, Անետա Բաբայան ասում էր 600-ից ավել կանգառասրահի խնդիր ունենք։ Այսօր 50 հատ կառուցել եք, դուք եք ասում 50 հատ, ուրախությունից ծափ եք տալիս, պարում եք։ Ձեր խոստվածին 5 տարի է, 5 տարվա մեջ պետք է անեիք։ Երևանի քարոզարշավին, որ դուս էիք գալիս քարոզարշավի, Տիգրան Ավինյանն ասում էր մինչև 25 թվականը Երևանում չվերանորոգված մանկապարտեզ չի լինելու։ Ինքն է ասել, ხო ես չեմ ասել։ Հիմի 26 թիվն է։ 80-ից ավել մանկապարտեզ վերանորոգման կարիք ունեն։ Մի հատ նոր մանկապարտեզ չեք կառուցել։ Այդքան շենքերի շինթույլտվությունների թաղամասեր եք տալիս, պահանջեք, պարտադրեք, որ մի հատ մանկապարտեզ դպրոց լինի։ Էս է ձեր կառավարումը ժողովուրդ։ Շնորհակալություն, այս իմ գործիքը վերցնեմ ու եւս մեկ անգամ կոչ, որ մի հատ վիդեո եք նկարում, մի քիչ ռիսկերը կառավարեք, հասկացեք, որ դրա հետևից գնալու են, նայելու են ինչ է կարել, ու հետո ասել են ամոթ է, ամոթ։